Միս Հայուհի 2018 Բացահայտիր քո Հայուհուն Հայուհիների համար կազմակերպվեց այց դեպի Արագյուղ, Հայաստանի լեռնահովիտներում հիմնված մի ընկերություն, որն արտադրում է խնամքի տարբեր միջոցներ բնական բաղադրիչներով։ Ես այգին մենք ոչ մենք Զատիկի այգի, որտեղ ստեղ ծաղիկներ ենք դրել, որ Զատիկները գան։ Հավաքվեն։ Հավաքվեն, հետո մեզ օգնելու մենք լիքը Զատիկ հավաքեք Զատիկներ։ Այս ծաղիկներ էս մաներ տեսնում են, գալիս ու։ Իրանք համ շատ անուշոտ ունեն, համ մեզ լավ ծածկում են հատակը, համ էլ Զատիկների համար շատ Զատիկ, թիթեռն էս օգտակար։ Օյ, օյ։ Ես հավարտամ իսկ սա ձեր երազանքն է եղել այս աշխատանքը։ Գիտես, ես ասեմ սենց, որ նույնիսկ չեմ երազում, որ սենց կլինի։ Ես սենց բավականություն, ոնց որ ես հիմա եմ ստանում աշխատանքից, կյանքում չեմ ստացել։ Ինձ համար երազանքը դա ոչ թե օրինակ երգչուհի դառնալն է կամ ինչ-որ երկրամասում երկրում գտնվելը կամ ինչ-որ բան տեսնելը, այլ ես երազում եմ, որ այլևս չկարոտեմ ոչ ոքի և լինեն այն մարդիկ իմ կողքին, ում որ ես սիրում եմ։ Ես չունեմ երազանքներ, քանի որ իմ երազանքները շատ շուտով վերածվում են նպատակների և ես այս մրցույթն ունպես եկել եմ նպատակով, քանի որ մեր հասարակությունում ցավոք դեռևս շատ աղջիկներ կան, ովքեր չեն կարողանում ինքնուրույն որոշում կայացնել ինչ-ինչ պատճառներով, և ես կցանկանայի ոգեշնչել նրանց, քարոզել, որպեսզի լինեն ինքնավստահ, կայանան իրենց բնակավարում և լինեն անկախ, և մենք շուտով ունենանք ոչ միայն գեղեցիկ, այլ նաև խելացի, կրթված և բանիմաց աղջիկներ։ Իմ մանկության երազանքը եղել է լինել հաղորդավարուհի, լինել էկրանից այն կողմ, ու տարիների հետ մեկտեղ իմ երազանքը կատարեացվել, իսկ հիմա իմ միակ երազանքը դա կապված է ճանապարհորդության հետ, որովհետև ես շատ-շատ եմ սիրում ճանապարհորդել ու ուզում եմ լինել բոլոր երկրներում, գոնե մեկ գիշերով, ու ես հավատում եմ, որ ցանկացած երազանք ունի վերջաբան, եթե դու պայքարում ես ու հավատում ես դրան։ Իմ երազանքն է հիմնել կենտրոն, որը կզբաղվի կենդանիների խնամքով, որպեսզի նրանք լինեն պաշտպանված։ Փոքր տարիքից երազանքները մինչև հիմա մնացել են անփոփոխ, ուզում եմ դառնալ հայտնի պարուհի կամ հայտնի մոդել։ Ես ունեմ ցուցակ, որը կոչվում է 100 ցանկություն կամ 100 երազանք, և շատ երազանքներ արդեն կատարվել են, նույնիսկ մի քանիսը կատարվել է Միս Հայուհի մրցույթի շնորհիվ։ Իմ ցուցակի առաջին տեղում գտնվում է պարաշուտով թռիչքը, և քանի որ շատ եմ սիրում բարձրություն, ուզում եմ տեսնել Հայաստանը 1000 մետր բարձրությունից և զգալ ադրենալին կոչվող այդ զգացողությունը և թռիչքի ազատությունը։ Հուսով եմ այդ երազանքը շուտով կկատարվի։ Վաղ հասակում երազում էի հայտնի դերասանուհի դառնալու մասին։ Բարեկամներս, հարազատներս, ընկերներս ասում էին, որ մեծ հաջողությունների կհասնես, եթե ընտրես այդ ոլորտը, բայց ծնողներս դեմ էին, թույլ չէին տալիս, և ես ընդունվեցի Երևանի պետական համալսարան, այժմ սովորում եմ ռոմանա-գերմանական ֆակուլտետում, որևէ կապ չունի իմ ուզած ոլորտի հետ, բայց ես կարծում եմ, որ մարդ, եթե մի բան շատ է ցանկանում, անպայման հասնում է իր ուզածին։
Եվ ես վստահ եմ, որ մի օր ես կդառնամ հայտնի դերասանուհի։ Իմ առաջի երազանքը իրականացել է։ Իմ մասնագիտությունը օգնում եմ շատ փոքրիկների լույս աշխարհ գալ։ Ունեմ այլ երազանք եւս, եւ երազանքս ամբողջական կդառնա, եթե զբաղեցնեմ պատվավոր հորիզոնականներից որևէ մեկը, որը հնարավորություն կընձեռնի ինձ իրագործել իմ բարեգործական նախաձեռնություններից մեկը, օգնեմ այն փոքրիկներին, ովքեր զրկված են ընտանեկան ջերմությունից։ Իրականում երազանք ունեցել եմ Մանուկ հասակում, շատ երազանքներ եմ ունեցել՝ դառնալ հայտնի ռեժիսոր, սցենարիստ, դերասանուհի, հաղորդավարուհի, գրել եմ ֆիլմի սցենարներ, հաղորդման սցենարներ։ Իսկ հիմա երազանք չունեմ, հիմա ունեմ նպատակ դառնալ հայտնի հաղորդավարուհի եւ վարել իմ սեփական հաղորդումը։ Ինչպես գիտեք, ես ծնվել եմ Բուլղարիայում, ապրելով օտար երկրում, ես միշտ երազել եմ, որ հետ գամ Հայաստան։ Հիմա շատ ուրախ եմ, որ իմ երազանքը կատարվելա։ Իմ երազանքն է դառնալ պրոֆեսիոնալ մոդել, քանի որ ամեն անգամ, երբ ամսագրերի շապիկներին կամ տեսնում եմ հեռուստացույցով մոդելային շոուեր ցուցադրելիս, ինձ մոտ միշտ երազանք է առաջացել, որ դառնամ նրանցից մեկը, ինձ նովելի անան ինչու ոչ, եւ ամեն ինչ կանեմ հասնելու իմ նպատակին։ Ես աշխարհին նայում եմ նկարիչի աչքերով։ Երազում եմ, որ հայրենիքում ստիրի Անդոր, որ զինվորը խաղաղ պայմաններում ծառայի ու վերադառնա տուն, որ հայրենիքս դառնա բոլոր հայերի կանչող փարոսը։ Իմ երազանքներից մեկն է նաև, որ ցուցադրվեմ աշխարհի տարբեր ցուցասրահներում, լինեմ ճանաչված ու շատ գնահատված արվեստագետ։ Ես կարծում եմ, որ այս մրցույթը նույնպես արվեստի բաղկացուցիչ մի մաս է կազմում, որտեղ գնահատվում է գեղեցկությունը, բարությունը եւ պրոպագանդվում է սերը։ Ամեն մարդ ունի տարբեր երազանքներ, կան երազանքներ, որ իրականանում են, իսկ կան երազանքներ, որ մնում են երազանք։ Իմ ամենամեծ երազանքը ունենալ երջանիկ ընտանիք, որ իմ ընտանիքի մարդիկ լինեն առողջ ու երջանիկ, ու որ մեր հայրենիքում միշտ լինի խաղաղություն ու համերաշխություն։ Դա ամենակարևորն է, որ մարդը իրան զգա բոլորովին լիարժեք երջանիկ։ Մանկուց զբաղվել եմ պարով եւ երազում եմ ունենալ իմ սեփական պարի դպրոցը, որպեսզի ուսուցանեմ երեխաներին։ Իմ երազանքն է։ Երբ ես փոքր էի, ես երազում էի ունենալ շոկոլադի այգի, այդ իսկ պատճառով շոկոլադեի տնկել, որ այդպես էլ չաշճեց, բայց ես ամեն օր ջրում էի ու հետո հասկացա, որ փտել է հողի տակ։ Իսկ հետո ինչ որ տարիք եկա, որ ես երազում էի լինել շատ լավ գրող, որ մարդիկին ճանապարհին տեսնան ու հասկանան, որ ասեն, մثلا մատով ցիստան, ասեն, դա ինքն էր գրել։ Այդ տարիքն էլ անցավ ու իմ երազանքից ոչ մեկն չի իրականացավ։ Իսկ հիմա ես երազում եմ հաջողությունների հասնել համասարանական այդ կյանքում ու ցանկանում եմ լինել դասախոս, քաղաքագիտություն դասավանդել, ու ցանկանում եմ, որ իմ, ինչպես որ ես եմ իմ դասախոսներով հիանում, այդպես էլ իմ ուսանողներն ինձանով հիանան ու կարողանամ մարդկանց ինչ-որ լավ բաներ տալ, որը նրանք հետո կօգտագործեն ու իմ շնորհիվ կաճեն ու մեծ հաջողությունների կհասնեն։ Իմ երազանքները հիմնականում շատ են, սակայն կապում եմ Կուբիկ Ռուբիկի հետ, ցանկանում եմ հավաքել ավելի մեծ Կուբիկ Ռուբիկներ, հավաքում եմ 3-ը 3-ի վրա, երանգյունի, 2-ը 2-ի, նաև 4-ը 4-ի, ու ուզեցտում եմ նաև սովորել տարբեր այլ ձևեր։ Նաև մյուս երազանքս կապված է մոդելինգի ոլորտի հետ, նպատակ ունեմ այս մրցույթին մասնակցելով ինչ-որ հաջողությունների հասնել։ Սովորաբար իմ երազանքները կատարվում են, որովհետև ես հավատում եմ հրաշքներին։ Իմ երազանքն է տեսնել ամբողջ աշխարհը, ծանոթանալ տարբեր մշակույթների հետ։ Ես հույսով եմ, որ Miss Hawaii 2018-ը կտա ինձ այդ հնարավորությունը։
դեմքի, մաշկի եւ մռնի վերաբերյալ անհրաժեշտ խորհուրդներ ստանալուց հետո հայուհիներն այս անգամ ուղևորվեցին դեպի Նոր Եդեսիա, դեպի գինու գործարան, ծանոթանալու հայկական հրաշալի գինու ստեղծման պատմությանը։ Աշխատում ենք միայն հայկական էնդեմիկ սորտերի հետ, աճեցնում ենք մեր այգիներում կանգուն, աճեցնում ենք ոսկեհատ, որից ստանում ենք շատ յուրահատուկ սպիտակ անապակինի, աճեցնում ենք կարմրախյութ, իրականում կարմրախյութը շատ յուրահատուկ տեսակ է համարվում, քանի որ պատկանում է աշխարհում 1% խաղողի շարքին, որն ունի բնական կարմիր հյութ։ Հայուհի 2018 մրցույթին մնացել են հաշվածորեր, բացահայտենք նրանց ներքին և արտաքին գեղեցկությունը։